եթերում ARTN լրատվականը սկսում է իր աշխատանքները, բարև ձեզ։ Մեկնարկել է մեծ 7-նյակի գագաթնաժողովը, աշխարհի գերտերությունները կրկին մեկ սեղանի շուրջ են վերաձևելու քարտեզը, թե քաղաքական ու թե տնտեսական, Հայաստանի համար պահը վճռորոշ է թե ներքին ու թե արտաքին քաղաքականության առումով եւ շատ կարեւոր է տնտեսական համագործակցությունների զարգացումը։ Այս առումով քայլեր են ձեռնարկվում նաեւ տեղական մակարդակներում։ Հայաշատ Կալիֆորնիան, որ աշխարհի ամենամեծ տնտեսությունների շարքում է, տնտեսական եւ մշակութային լուրջ կապեր է զարգացնում Երևանի հետ համատեղ հանձնախմբի միջոցով, որն այստեղ Կալիֆորնիայի նահանգային սենատում ղեկավարում է սենատոր Anthony Portantino-ն։ Այս պահին զրուցելու ենք նրա հետ։ Hi sir, thank you so much for getting in touch with us. I know you're very busy through this pandemic. No, thank you for having me, Varditer. It's good to be on to discuss some important issues. Sure. So you, Senator, are also the chair in the Senate Select Committee on California, Armenia and Artsakh Art, Trade and Cultural Exchange. It is very important to have and strengthen economic and cultural ties between Armenia and California, which is one of the biggest economies in the world. On June 1st, Memorandum of Understanding was signed between Governor's Office of Business and Economic Development and Impact Hub Armenian Innovation Development Foundation. Would you please introduce what is foreseen under the memorandum generally and what has been done under the Select Committee, or are there any new events coming up? Well, signing the Memorandum of Understanding between California and Impact Hub is a great first step. As you know, I long sought the reestablishment of a California-Armenia trade office. And the governor embraced that idea but had a slightly different vision. His office was to create a series of trade desks around the globe, and he made Yerevan the first regional trade desk for California. And that's very exciting, frankly, given everything that's going on geopolitically. To have Yerevan be the center of California's regional trade is going to be very prosperous both for Armenia, for California, and the region. And so in years past, we had to do private fundraising in order to staff the trade office. The governor's vision is to house it in his business development, which is called GoBiz, the Governor's Office of Business Development, and have it staffed with a full-time state employee who will go from region to foster trade. And so the community doesn't have to raise money to fund it. California is going to fund this trade desk, and it's going to staff it with economic development professionals. That's very exciting. The second piece is that Yerevan is the first of these 8 trade desks that the governor wants to formally establish. That also makes me smile that, obviously I was part of that negotiation to make that happen. And then the third piece of it is having the full weight and imprimatur, not just the California governor, but Impact Hub is such an exciting incubator in Yerevan. And to have all of that intelligence and that dynamism that Impact Hub to offer California, that's exciting as well. And then obviously, joining my good friend Zadi Sinanian, the High Commissioner for the signing with the Lieutenant Governor Eleni Kolanakis, again, just shows you how important this is to California, that the Lieutenant Governor's office is fully engaged and the High Commissioner's office is fully engaged. And then the excitement of Impact Hub, it's going to make it successful. Mm-hmm. Well, Senator, I see that you have a picturesque scene of Shushi behind you. Thank you for that. I took that picture when I was in Shushi, and it breaks my heart that we lost Shushi and that beautiful white cathedral. When I was there the last time, I actually attended a wedding at that cathedral, and now to know that we've lost it, it's such a tragedy, which is why fostering this economic development now is important. Whatever we do and whatever we think of the geopolitics, we have to help the economy as much as we can. Well, thank you. I do remember we talked about your visit. Հունիսի 1-ին Կալիֆորնիայի նահանգապետի գրասենյակի միջոցով նոր համագործակցության սկիզբ էր մեկնարկել, որը հնարավորություն կտա երկկողմ հարաբերություններում խթանել նշված ոլորտներում գործակցությունը տնտեսության ոլորտում եւ մշակույթի ոլորտում, իդեպ Կալիֆորնիան խոշորագույն տնտեսություններից է աշխարհում, դա հնարավորություն կտա այստեղ նահանգապետի գրասենյակում ունենալ պաշտոնյա, իդեպ գրասենյակը կհովանավորվի անմիջապես Նյուսեմի գրասենյակի կողմից եւ կապի
անմիջական տարբերակը միջոցը կլինի Հայաստանում Սփյուռքի հարցերով հանձնակատարը Զարեհ Սինանյանը եւ եռաճյուղ համագործակցության մասին խոսվեց եւ ինչպես տեսնում ենք սենատորն իր ետևում իր կողմից իսկ արված Շուշիի լուսանկարն է տեղադրել. So two more questions, Senator. First, the Department of Commerce is set to undertake a punitive trade action against Arminal, Armenia's sole producer and exporter of aluminium foil, thus endangering 700 jobs in Armenia in the middle of pandemic after devastating war. How likely do you consider this to happen? You know, obviously that's a federal action, not a state action, so I don't have any jurisdiction over it, but I have seen a number of California Armenian organizations expressing deep concern over the potential loss of jobs, and I think we have to be careful whenever jobs are at stake. Հարցս վերաբերում էր այն բանին, որ Արմենալի ալյումինի թիթեղ արտադրող ընկերության նկատմամբ Ամերիկայի Միացյալ Նահանգները տնտեսական պատժամիջոց է նախատեսում կիրառել, դա դեռևս հաստատված չէ, նախատեսվում է, բայց դրա արդյունքում 700 աշխատանք է իրականում վերածվելու Հայաստանում. And my last question, Senator, how do you look on the fact that oil-rich Azerbaijan is getting over $100 million assistance from the US, and Armenia is getting a couple of times less? Yeah, it's very unfortunate. This is the time where the US should be investing in Armenia significantly, and the more we do, the better return on our investment we get. Clearly, Azerbaijan doesn't need the money. Armenia does need the money. Given what happened in the war, you know, we should be holding them accountable on their human rights abuses, the return of the prisoners. You know, that's where the U.S. should be using its diplomatic strength. There's a U.S. interest in making sure the Armenian economy is stable. California is going to play its part, but let's hope the federal government, you know, does the right thing and invests wisely. And certainly, Azerbaijan should not be getting significantly more investment than Armenia. Սենատորը խոսեց այն մասին, որ իրականում քննադատելի է ամերիկյան կառավարության կողմից նավթով հարուստ Ադրբեջանին այդքան լայնամասշտաբ աջակցություն տրամադրելը, մինչդեռ Հայաստանին տրված աջակցությունը, այդ թվում հումանիտար, ոչ ռազմական աջակցությունը մի քանի անգամ ավելի քիչ է, մոտ 8-ից 10 անգամ ավելի քիչ է. Thank you so much, Senator, for being with us. You're not only a long-term friend of the Armenian community, but also our advocate of justice. Thank you. Shadar Galutsun, my friend, thank you very much for letting me come share some exciting news and obviously comment on some of the federal actions as well. I appreciate it. Well, thank you again. Hope to see you again. Շարունակելով եթերը, ինչպես եւ խոստացել է անդրադարձեմ անելու Հայաստանի սահմանների գծման պատմությանը ակնարկի տեսքով, ներկայիս Հայաստանի սահմանները գծվել են Խորհրդային միության օրոք եւ 1929-ին ու 1969-ին պաշտոնապես վավերացվել Հայաստանի ու Ադրբեջանի հանրապետությունների կողմից, սակայն նշեմ, որ 1921 թվականին Ստալինի որոշմամբ Լեռնային Ղարաբաղը, Քարվաճառը, Քաշաթաղն ու Արևելյան Սյունիքը Ադրբեջանին են հանձնվել, ավելին 1923-ից 29 թվականներին Մոսկվայի հրամանով հողամասերից, անտառներից, արոտավայրերից Հայաստանի հարյուրավոր քառակուսի կիլոմետրեր հանձնվել են Ադրբեջանին, որ իբր պետք է ստեղծվեր Կարմիր Քրդստան գավառը, իսկ 1930-ին Կարմիր Քրդստան ստեղծելու ծրագիրը չեղարկվեց եւ դրան հատկացվելիք հայկական հողատարածքներն անհայտ պատճառներով մնացին Ադրբեջանին, վերածվելով անկլավների։ Հաշվի առնելով այն, որ այդ անկլավները բնակեցված չեն, տեղադրված են Հայաստանը Վրաստանին, Իրանին կապող ուղիների վրա, պետք է եզրակացնել, որ նպատակ են ունեցել Հայաստանի կապը դեպի հարևան երկրներ հանձնել Ադրբեջանի վերահսկողությանը, այն է շրջափակել երկիրը։ Սյունիքում Գորիս-Կապան ճանապարհը, Տավուշի շրջանում Իջևանից մինչև Ոսկեպար եւ նոյեմբերյան Վրաստան ճանապարհը երկու անգամ հատում են սահմանը, անցնում Ադրբեջանի տարածքով եւ ապա վերադառնում Հայաստան։ Սովետական հանրագիտարանի 1926 թվականի առաջին հատորում հրատարակված Հայաստանի արևելյան ու հյուսիսային սահմանները նույնը չեն, ինչ այսօր։ Դրանց մեջ Ադրբեջանին նվիրված հողամասերը, ներառյալ Արծվաշենը, Ալ-Լճերը, Շուրնուխի արևելյան շրջանը, Կապանի օդանավակայանի մոտակայքը Հայաստանի տարածքում են։ 1927 թվականի քարտեզի վրա այս տարածքները նշված են կապույտ գույնով։ Կխնդրեի վերջին քարտեզը ամբողջ էկրանով, որպեսզի հեռուստադիտողը տեսնի։ Այդ ժամանակ Հայաստանին ու Արցախին բաժանողը միայն
Հակարի կամ աղավնու գետներ, իսկ անկլավներն ընդհանրապես չկային, սակայն այդ քարտեզները կարող են համարվել ոչ պաշտոնական, քանի որ երկուստեք վավերացված չեն, բայց այստեղ կա մի կարևոր նրբություն։ Դեռևս 1922-ից 23 թվականներին Խորհրդային միությունը հրատարակել է մանրակրկիտ զինվորական քարտեզներ, որոնք ցուցադրում են ժամանակին ընդունված սահմանները եւ դրանցից բացակայում են Ադրբեջանին ճակերտավոր նվիրված տարածքները։ Սակայն Հայաստանի սահմանների այս քարտեզների օրինակները չեն տրվել Հայաստանի իշխանություններին։ Դրանք առկա են միայն Մոսկվայում եւ Թբիլիսիում։ Այս քարտեզներից Հայաստանի համար օրինակներ խնդրելը մինչ այժմ չի ընդառաջվել։ Եզրակացությունները թողնում եմ ունկնդրին։ Ինչևէ, կրկին Քարնեգի կենտրոնի ամերիկյան գրասենյակն է դիտարկել Հայաստանի ստեղծված իրավիճակում հնարավոր շահավետ քայլերի տարբերակները։ Հայաստանը կարող է փորձել Ռուսաստանի հետ համագործակցությամբ, սա կարևոր նրբերանգ է, Արցախի կարգավիճակի հարցը տեղափոխել Մինսկի խմբի հարթակ, բայց այդ ժամանակ Ադրբեջանը հնարավոր է հրաժարվի մասնակցել բանակցություններին։ Այդ պարագայում Ռուսաստանը կերկարաձգի Արցախի կարգավիճակի հարցը, մինչև այն դառնա ոչ ակտուալ եւ զգալի լինի դրա Ադրբեջանի մաս դիտարկելու նպատակահարմարությունը։ Այս պարագայում կամ Հայաստանը պետք է քայլ անի եւ ճանաչի Արցախի անկախությունը, կամ այն ճանաչի որպես սեփական մարզ։ Երկու քայլեր փաստորեն։ Այդ ժամանակ Ադրբեջանը կհայտնվի փակուղում եւ նոր բախումներից խուսափելու համար Մինսկի համանախագահ երկրները ուղղակի ստիպված կլինեն ճնշումներ գործադրել Ադրբեջանի վրա Արցախի կարգավիճակի հարցը Մինսկի խմբի հարթակ տեղափոխելու համար։ Էրդողանը հաջորդ շաբաթ այցելելու է Ադրբեջան, Ալիևի հետ նոր պայմանագիր է ստորագրելու Շուշիում։ Էրդողանը նշել է, որ նոր փաստաթուղթը լինելու է ամենախոշորը մինչ օրս ստորագրվածների մեջ։ Շուշին երևի թե պատահաբար չի ընտրվել։ Դա ի դեպ նշեմ տեղի է ունենալու Բայդենի հետ հանդիպումից հետո։ Եվ հակիրճ Մեծ յոթնյակի գագաթնաժողովն է մեկնարկել բրիտանական Կարբիզբեյ քաղաքում այսօր 7 խոշորագույն զարգացած ժողովրդավարական երկրների մեծ յոթնյակի գագաթնաժողովն է Մեծ Բրիտանիայի, Գերմանիայի, Ֆրանսիայի, ԱՄՆ-ի, Կանադայի, Իտալիայի, Ճապոնիայի ղեկավարները 3 օր բանակցություններ կանցկացնեն։ Ավստրալիան, Հնդկաստանը, Հարավային Կորեան եւ Հարավային Աֆրիկան հրավիրված են որպես գագաթնաժողովի հյուրեր։ Օրակարգում Ռուսաստանի հետ հարաբերություններն են, պայքարն է համաճարակի դեմ, գլոբալ տնտեսության վերականգնումը։ Նախորդին Բայդենն արդեն հայտարարել էր ամերիկյան նախաձեռնության մասին, ԱՄՆ կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի 500 միլիոն չափաբաժին անհատույց հանձնելու ամենաաղքատ երկրներին։ Մեկ այլ կարևոր թեմա է լինելու կլիմայի փոփոխության դեմ պայքարը։ Բայդենի խոսքով մեծ յոթնյակի հանդիպման նպատակն է միության ամրապնդումը։ Պետք է հասկացնել Պուտինին եւ Չինաստանին, որ Եվրոպան եւ Միացյալ Նահանգները նախկինի պես միասնական են, իսկ մեծ յոթնյակն արդյունավետ գործելու է։ Եվ տեղական լրահոսից անդրադառնամ բնակվարձերի աջակցության ծրագրին, մինչ այդ առանձնացնում էին առանձին քաունթիների կամ նահանգների կողմից ծրագրեր, այսօր ցանկանում եմ աջակցության ծրագրի մասին խոսել ողջ երկրում, բոլոր նահանգներում գործող ակտիվ աջակցության ծրագրերից։ Այդ նպատակով պետք է այցելել nlihs.org կայքը, համապատասխան հղումը կտեղադրենք տեսանյութին կից, որտեղ ԱՄՆ բոլոր անկյուններում բնակվող մեր հայրենակիցները կարող են տեսնել, թե որտեղ են ակտիվ բնակվարձերի աջակցության ծրագրերը եւ նշված լինքերի միջոցով կարող են դիմել սրան։ Այս պահին տեսնում եմ, որ ակտիվ ծրագրեր կան Լոս Անջելեսում, Սան Դիեգոյում, Սան Ֆրանսիսկոյում, Ֆրեզնոյում, Սակրամենտոյում, Անահայմում, Օրենջ Քաունթիում, մեր հարևան Նևադա նահանգում, որտեղ հոծ հայերի քանակ կա մի փոքր նրբություն։ Նահանգը առհասարակ Կալիֆորնիան կոնկրետ Կալիֆորնիայի պարագայով ունի ծրագիր։ Ունեն քաունթիները, քաղաքները։ Հարց է ծագում, եթե ես օրինակ բնակվում եմ Լոս Անջելես քաղաքում, ինչպես դիմեմ քաունթիի ծրագրին կամ նահանգի։ Եթե դուք բնակվում եք այն քաղաքում, որտեղ քաղաքը ունի առանձին ծրագիր, պետք է դիմել քաղաքի ծրագրին։ Իսկ եթե քաղաքը չունի, ապա նոր անցնել քաունթիի կամ նահանգի հղումով։ Ինչպես ասացի, հղումը կգտնեք արդեն տեսանյութին կից։ Օրեր առաջ տեղեկացրել էինք, որ FDA-ի սննդի դեղամիջոցների վերահսկողության վարչությունը եւ դրա վերահսկիչ հանձնաժողովը, որ 3 անդամներից է բաղկացած, հաստատել էր բիոգեն ընկերության արտադրության Ալցհայմերի դեմ դեղամիջոցը, իրականում 3-րդ անդամը Aduhelm դեղամիջոցի հաստատման ֆոնի վրա ազատվել է աշխատանքից սեփական կամքով բժիշկ Ահարոն Քասելհայմը։ Նա հայտարարել է, որ այս
որոշումն իրականում ԱՄՆ բժշկագիտության պատմության մեջ վատ թարագույն որոշումն է։ Եվ կապված պատվաստանյութի քարտերի հետ նշեմ, որ անձ է ձերբակալվել 528 քարտեր, դատարկ քարտեր COVID-ի պատվաստանյութի գողանալու մեղադրանքով 45-ամյա տղամարդը Լաս Վեգասից է, $15 են մոտավորապես վաճառվել քարտերը, պետք է նկատի ունենալ, որ Կալիֆորնիայի իշխանությունները խիստ հսկողություն են սահմանում եւ դեռևս պատժամիջոցներ դրա դեմ գնելու դեմ սահմանված չեն, բայց հնարավոր է այդպիսիք լինեն։ Այսօր անցկացվել է Կալիֆորնիայի պատվաստանյութի հերթական վիճակահանությունը 15 հաղթող անձինք $50,000 չափով պարգևատրվել են, իդեպ նշեմ, որ Vax for the Win ծրագրի շրջանակում հաղթողներ կան նաև Լոս Անջելես, Օրենջ եւ Riverside քաունթիներից։ Եթե ցանկանում եք ձեր քարտը ֆիզիկապես պահանջել $50, բոլոր նրանք ովքեր պատվաստում կանցնեն, պետք է զանգահարել 1-833 993 38 73 հեռախոսահամարով։ Եվ անցնելով հակիրճ հաջորդ ծրագրին նշենք, որ շատ կարևոր ծրագիր է սա, պետք է նկատի ունենալ օթուղիները FDA-ը այսօրվանից փոխում է կշռելու հետ կապված իր կանոնակարգը։ Շատ արագ բացատրեմ դա ինչ է իրենից ներկայացնում, նախկինում միայն մեր ձեռքի պայուսակները կամ այն պայուսակները, որոնք տրվում էին ինքնաթիռում տեղափոխման համար, լագիչ կոչվողը ուղեբեռը, դա էր կշռվում, մարդիկ որպես այդպիսին, եթե ունեին ձեռքի պայուսակ, ձեռքի վերարկու, կոշիկներ ձեռքին եւ այլն, դրանք իրականում քաշ չէին համարվում եւ այսօրվանից արդեն FDA-ը հարկադրելու է օթուղիներին, ավիաընկերություններին նաեւ դրանք նկատի ունենալ ընդհանուր ուղեբեռի քաշը նկատի ունենալու եւ մարդկանց փոխադրումն առավել անվտանգ դարձնելու համար, այնպես որ նկատի ունեցեք, որ անգամ եթե հաստ վերարկու եք կրելու եւ դա ձեր ձեռքին է կամ կոշիկներ են ձեր ձեռքին, ապա դա եւս կշռելու են եւ ձեզ համար դա կշիռ է համարվելու։ Եվ վերջում պարզապես տեղեկացնեմ, որ հարավային Կալիֆորնիայի է թափանցել շոկի ալիք, տապը սկսելու է եղանակի ազգային ծառայության տվյալներով 2 շաբթի օրվանից եւ ձգվելու է մինչեւ շաբաթվա ավարտը։ Եվ տաք իհարկե հանգստյան օրեր են սպասվում նաև։ Բոլորին անվտանգ եւ հաճելի հանգստյան օրեր մաղթելով շնորհակալություն հայտնեմ The V Company-ին մեզ եթերի հնարավորություն ընձեռելու համար։ Լավ եղեք, մինչ երկու շաբթի։